Բարև ձեզ բոլորին։ Ուրեմն մինչ այսօր մենք խոսացել ենք ֆունկցիաների մասին, հրամանների մասին, որից alert-ը մի օրինակն էր։ Եվ մենք խոսացինք, որ ուրեմն կոդի մեջ, երբ որ մենք կանչում ենք այս ֆունկցիաներին կամ այս հրամաններին, նրանք անում են ինչ-որ մի գործողություն։ Եվ մենք նաև կարող ենք իրանց փոխանցենք ինչ-որ ինֆորմացիա, որպեսզի իրանք այդ գործողությունը կարողանան անեն։ Օրինակ, alert-ին, երբ որ մենք փոխանցում ենք ինչ-որ մի արժեք, նա հիմա հասկանում է ինչ պետք է նկարի այդ պատոհանի մեջ եւ անում է իր գործողությունը, նկարում է այդ պատոհանը էկրանի վրա եւ մեջը գրում է այն ինֆորմացիան, այն արժեքը, որ մենք իրեն փոխանցեցինք։ Օկեյ, բարսա։ Այսինքն ֆունկցիաները կարող են ընդունեն արժեք։ Օկեյ։ Երկրորդ կոնցեպտը, որի մասին դեռ չենք խոսացել։ Հերիք չի, որ ֆունկցիաները կարող են վերցնել ինչ որ մի արժեք, ընդունեն ինչ որ մի արժեք և ինչ որ գործողություն անեն, նրանք նաև կարող են մեզ վերադարձնեն ինչ որ մի արժեք։ Այսինքն այդ ֆունկցիան կարող է ունենա արդյունք։ Ինչ նկատի ունենք արդյունք։ Դե մի հատ օրինակ ձեզ տամ։ Նայեք, երբ որ մենք կոդի մեջ անում ենք, ասենք թե let z 5 գումարած 6, չէ՞։ Այս 5 գումարած 6-ը դա մաթեմատիկական օպերատոր է, չէ՞, օպերացիա է։ Բայց արդյունքը նրա նա է, որ երբ որ համակարգիչը նրան աշխատացնում է, երբ որ ծրագիրը աշխատում է, ինքը վերածվում է 11-ին։ Բարձա, չէ՞։ Այսինքն արդյունքը այս հաշվարկի 11 է։ Նույնպես արդյունքը ինչ որ մի ֆունկցիայի, որը ինչ որ գործողություն է անում, կարող է լինի ինչ որ մի արժեք։ Եկեք մի հատ օրինակ ցույց տամ, որ հասկանաք ինչ նկատի ունեմ։ Ուրեմն միջև այսօր մենք խոսացել ենք alert-ի մասին, որը մի օրինակ է։ Եկեք երկրորդ օրինակ։ Գոյություն ունի մի հատ ուրիշ ֆունկցիա, որի անունը prompt է, prompt։ Եկեք օգտագործենք իրան։ Ուրեմն գրում ենք prompt իր անունը, հետո ինչպես եմ կանչում ֆունկցիային։ Հերիք չի անունը գրեմ, ես պետքա դնեմ փակագիծներ, չէ՞։ Փակագիծներ։ Եվ քանի որ մեր ոնց որ կոդային նախադասությունը ավարտվեց, կետ ստորակետ։ Okay. Եկեք ուղղակի տեսնենք այս prompt-ը ինչա, հենց տենց թող մի հատ աշխատի։ Ահա, օհ, հետաքրքիր է, պատոհան բացվեց, որի մեջ մի հատ տեքստային field կա, text field, հա, այսպես ասած։ Okay. Հիմա ձեզ ասեմ, որ այստեղ մենք կարող ենք իրեն փոխանցենք արժեք։ Այդ արժեքը տեքստա, որը կգրվի այդ տեքստային field-ի վերևը։ Որպեսի մեզ, որ մենք հասկանանք, ինչ է ուզում մեզնից։ Եկեք send բան ասենք։ Ուրեմն տեքստ ենք ստեղծում չակերտներով եւ մեջը գրում ենք what is your name։ Ինչ է ձեր անունը։ Ուրեմն աշխատացնում ենք, գրված է այստեղ what is your name եւ ստեղ կարող եմ գնեմ Ռուբեն, ասենք թե, չէ՞։ Հիմա ոչ մի բան չերավ, չէ՞։ Բայց ինչ ստացվեց, որ ուրեմն այս ֆունկցիայի արդյունքը այն ինչ որ ինքը ինձ վերադարձնում է կոդային մակարդակով։ Դա այն տեքստն է, որը ես նոր գրեցի։ Այսինքն, ես կարող եմ այսպեսի բան անել. Let name be let-ին, ուրեմն ես ստեղծում եմ մի հատ փոփոխական, անունը name-ը, եւ իր մեջ վերագրում եմ այս ֆունկցիայի արդյունքը։ Նույն ձևի, ոնց որ մենք կարող ենք let x ստեղծենք եւ վերագրենք 4-ի գումարած 5-ի արդյունքը, չէ՞։ Նույն ձևի ես կարող եմ վերագրեմ այս ամբողջ հաշվարկի արդյունքը։ Իսկ ինչ է այդ արդյունքը։ Այնա, ինչ որ ես կգրեմ այդ տեքստային field-ի մեջ։ Այսինքն, կարելի է մի հատ sense focus անել։ Եկեք հիմա alert անենք։ Ուրախ, nice to meet you, nice to meet you, ուրախ եմ ծանոթանալ, space name։ Ինչ է ստացվում այդտեղ։ Այսինքն մենք ուրեմն կանչում ենք այս ֆունկցիան, որը կաշխատի, էկրանի վրա կնկարի user-ը, այսինքն ես կտպեմ ինչ որ մի բան, ասենք անուն, հետո այդ անունը կվերադարձվի այս ֆունկցիայից որպես արդյունք եւ կմտնի այս փոփոխականի մեջ։ Հետո մենք alert կկանչենք, որպեսզի մի հատ եւս նոր պատոհան նկարի, որի մեջ մենք դնում ենք հետեւյալ արժեքը։ Այս տեքստը կապցրած կամ concatenate արած, անգլերեն concatenation, հա, երբ որ երկու հատ տեքստ են կապցնում, we are concatenating the strings, concat։ Okay, ուրեմն կապցնում ենք այս տեքստը այս տեքստի հետ։
բայց հիշեք, որ տեքստը name չի, name-ը ուղղակի փոփոխական է, իր մեջի տեքստն է, այն ինչ որ աշխատի այստեղ։ Okay, եկեք աշխատացնենք ու տեսնենք ինչ կլինի։ Ուրեմն, what is your name? My name is Boros. Ասենք թե, ուրա, Boros. Աշխատացրեցինք. Nice to meet you, Boros. Cool. Շատ լավ։ Այսինքն ինչ ստացվեց, որ սա այս հաշվարկը ինչ որ մի բա մեզ տալիս է, վերադարձնում է, return է անում, հա, return, վերադարձնում է ինչ որ մի արդյունք, ինչ որ մի արժեք։ Սա շատ կարևոր կոնցեպտ է, որ ֆունկցիաներ կան, ֆունկցիաները ունեն անուններ, որի միջոցով մենք իրենց կանչում ենք, աշխատացնում ենք, հա։ Մենք կարող ենք ֆունկցիաներին տանք ինչ որ արժեք, որպեսզի նա օգտագործի այդ արժեքը իր հաշվարկի մեջ, եւ ֆունկցիաները կարող են մեզ վերադարձնել ինչ որ մի բան, ինչ որ մի արժեք, ինչ որ մի արդյունք, որը հետո կարող ենք մենք ուրեմն օգտագործենք մեր կոդի մեջ։ Okay, դե եկեք մի հատ հետաքրքիր բան ասեմ։ Եկեք, what's your name? Ահա, գրեցին։ What's your last name? Ազգանունը եկեք իմանանք։ Let last name prompt What is your last name? Ինչ որ sense մի բան, հետո nice to meet you, այս name-ը ուրեմն անուննա, չէ, հետո կպցնում ենք դա ուրեմն մի քիչ ռեմ չեղկա պետք, հա, հետո դա կպցնում ենք last name-ի հետ, ճիշտ է, եկեք մի հատ էլ նայենք, ուրեմն ստեղծում ենք փոփոխական անունը name-ը, իրեն վերագրում ենք այս հաշվարկի արդյունքը, որը կլինի այն ինչ որ մենք կտպենք, հետո ստեղծում ենք երկրորդ փոփոխական last name անունով, իրեն վերագրում ենք այս հաշվարկի արդյունքը, որը ազգանունը կլինի, երբ որ մենք կտպենք, հետո մենք ուրեմն alert կկանչենք, որպեսզի մի եւս մի հատ պատոհան բացի, մեջը կնկարի nice to meet you եւ կապցրած այն արժեքը, որը name փոփոխականի մեջ է, որը կկապցնի մի քիչ ճեղքի հետ, որը նաեւ կկապցնի ազգանունի հետ, հա, probel չեմ հիշում ինչ է գոչում սրան, կարճ ասած, ճեղքի հետ։ Okay, եկեք աշխատացնենք ու տեսնենք ինչ կլինի։ Ուրեմն, what's your name? Boros. What's your last name? Borosyan. Ասենք թե, հա։ Nice to meet you, Boros Borosyan. Welcome, բան։ Շատ հեշտ եւ բարձ։ Նկատել եք, չէ՞, կոդ գրելը բավական հեշտ բան է։ Ով որ ասում է կոդ գրելը շատ դժվար է, ոչ մի բան չի հասկանում, իր լսակ այդ մարդկանց։ Հույսով եմ սա օգտակար էր, մենք շարունակենք շուտով առաջում։